오키나와는 사무지세였을 때 구황층은 낙지세를 가서 강바서 특기지역을 가서 겨울한 거라고 있고 여러분의 낙지세리 물을 가서 강바서 특기지역을 가서 특기지역을 가서 특기지역을 가서 특기지역을 가서 특기지역을 가서 특기지역을 Nu de vorbea 5 sarfari în rin pânzbun, eu te nasum un tocotul acele cațării gaduri de sarfării tibă. În se dacă chidea masărea că a așa bolță în acaluțiune. Vără că heta zonuțiunea asta în rin pânzbun bolțele, ane, pagiatnele față cu amar. Cuți da, ca aici a tot pagiatnele, cam alt pagiatnele, cam de recazuțiune, pe care ne rog ca o întimare. E greu tațăm. Այսօր երկրում բավականին ծանր ռեսպիրատիվ վիրուսներ են շրջում եւ նույնիսկ երկարությունն են, որ զինվաճուժերում զինվորների զգալի մասը հոսպիտալներում է։ Զինվորներում նաեւ ռեմատիզում են պատվաստում ստանալու համար, մասնավորապես COVID-ի մասով ասում են պատվաստներ չկա։ Ուզում եմ նաեւ այս մասով պարզաբանեք, ինչու չկա պատվաստան ոչ եւ արդյոք նպատակահարման ուժ չէ գտնվում այս ծանր ընթացքում պատվաստ Շնորհակալություն հարցերի համար, ինչ վերաբերվում է չարարակ նորագոյացություններով հիվանդացության բեռի մեծացմանը, այստեղ պետք է շատ հստակ հասկանալ, որ մենք ունենք նաև ավելի լավ հայտնաբերում։ Այսինքն, ես ինչպես նշեցի, այո, մենք ամեն տարի ավելի շատ դեպքեր ենք հայտնաբերում, և միայն այս քաղաքականության շնորհիվ է, որ կկարողանանք նվազեցնել մահացության բեռը։ Բայց իհարկե, մենք չենք կարող ուրեմն ժխտել, որ ընդհանուր առմամբ աշխարհում չարարակ նորագոյացությունների հիվանդացության բեռը աճում է, և ոչ վարակիչ հիվանդությունների հիվանդացության ու մահացության այսպես համատեքստում այն ավելի ու ավելի մեծ կշիր է ներկայացնում։ Գիտեք, բոլոր այն երկրներում, որտեղ որ վարակիչ հիվանդություններից ուրեմն հիվանդացության բեռը նվազում է, մահացության բեռը նվազում է եւ հիմնական երկրի այդ խնդիրը կազմում են ոչ վարակիչ հիվանդությունները, այդ ոչ վարակիչ հիվանդությունների մեջ էլ որոշակի տենդենս կա, թե երկրները զարգացվածության աստիճանով ինչպես է փոխակերպվում, օրինակ, սրտանոթային հիվանդությունների բեռից անցումը դեպի ավելի չարարակ նորագոյացությունների բեռի, որովհետև ինչքան ուրեմն մեծանում է, ինչքան երկարում է մարդու կյանքի տևողությունը, այնքան այդ ժամանակահատվածում նրա օնկոլոգիական հիվանդություններով հիվանդանալու հավանականությունը եւս մեծանում։ Այսինքն կան բազմաթիվ ֆակտորներ, որոնք որ նպաստում են հիվանդացության ընդհանուր աճին, Հայաստանն էլ այդ վիճակագրությունից իհարկե դուրս չի մնում։ Ունենք նաեւ ուրեմն տարիքային որոշակի փոփոխություններ, այսինքն հիվանդության երիտասարդացում, որը եւս պիտի նշեմ, որ ինչպես ամբողջ աշխարհի կոնտեքստին է համար ինչպես էլ Հայաստանում, մեր նպատակն է եւ քաղաքականությունն է սկրինինգները, մինչեւ սկրինինգները ամենակարևորը ռիսկի ֆակտորների նվազեցումը, որովհետեւ ոչ վարակիչ հիվանդություններով հիվանդանալու ուրեմն հավանականությունը շատ մեծանում է մարդու վարքագծից ելնելով։ Եթե Հայաստանում մենք ունենք ուրեմն տղամարդկանց շրջանում 50%-ից ավել օրինակ ծխելու ցուցանիշ, պարզ է, որ մեր հիվանդացության բեռը շատ ավելի ծանր է լինելու։ Մինչև որ մենք չվերանայենք մեր վարքագիծը, չնպաստենք առողջության պահպանմանը, չենք կարող ունենալ նաև բարենպաստ առողջական տվյալներ մեր կյանքի ընթացքում։ Այսինքն, մի կողմից պետք է նպաստենք ռիսկերի նվազեցմանը, առողջ ապրելակերպի խրախուսմանը, և վերջին 2-3 տարիներին մենք մեծ ուշադրություն ենք դարձնում սրա վրա, դաստիարակելու ինչպես մեր ուրեմն երեխաներին, այնպես էլ վարքագծային փոփոխություններ բերելու մեծահասակների մոտ առողջ ապրելակերպ,
այնուհետ սկրինինգներ վաղ հայտնաբերում եւ հասանելի բուժօգնություն, որպիսի մեր քաղաքացիները հնարավորություն ունենան առողջանալու եւ առողջ մնալու։ Հաջորդ հարցը սուր վարակիչ հիվանդությունների մասով, այս ուրեմն ընթացքում մենք ամենօրյա մոնիտորինգ ենք իրականացնում, թե ընդհանուր առմամբ գրանցված դեպքերի, թե հիվանդանոցային ուրեմն օգտի ծանրաբեռնվածության մասով։ Այս տարվա ցուցանիշները համադրելի են նախորդ տարիներին, մենք այսինքն տվյալ ուրեմն սեզոնին բնորոշ որոշակի այսպես ակտիվացման շրջանում ենք գտնվում։ Ի միջոցառումներ ենք ուրեմն նախատեսում եւ իրականացնում այս ուղղությամբ։ Առաջիկան քայվոր դպրոցները տոնական օրերից հետո վերաբացվել են անցած շաբաթ, մենք շատ հստակ կերպով հսկում ենք բացակայությունների թիվը եւ դրանք այս պահին չեն գերազանցում ինչեւ 2%-ը եւ ունենք գործողությունների հստակ պլան, եթե այդ տոկոսը որոշակի աճի տենդենս գրանցվի։ Բացի դրանից, ուրեմն երկու շաբթի օրվանից կսկսվի դպրոցներում այսպես ֆիլտրման միջոցառումը, սա նշանակում է, որ առավոտյան բուժքույրերը պետք է առաջնակի զննություն անեն եւ եթե գրանցում են որոշակի սիմպտոմներ, ապա երեխային կուղարկեն տուն, անհրաժեշտության պարագայում նաեւ պետք է դիմել բժշկի, որպիսի ճիշտ ժամանակին բուժումը ստանալ։ Հաջորդիվ պոլիկլինիկաներում նշանակվել են այս շաբաթվա մեր խորհրդակցությունների արդյունքում լրացուցիչ հերթափոխություններ, որպիսի մենք կարողանանք հիվանդանոցային օղակը շատ չծանրաբեռնել։ Հիվանդանոցներում թե ռեանիմացիոն եւ թե ուրեմն մյուս մահճակալային ֆոնդը խիստ մեր հսկողության տակ է եւ այստեղ էլ ճիշտ տրիաժավորման եւ այլ միջոցառումների շրջանակներում կարծում ենք, որ պետք է կառավարելի շրջանակներում մնա իրավիճակը, բայց պետք է նշեմ, որ իհարկե գրիպի սեզոնային գրիպի դեմ լավագույն պայքարի միջոցը դա հոկտեմբեր, նոեմբեր ամիսներին պատվաստումն է։ Պատվաստանյութը Հայաստանում հասանելի է եղել, եթե հիշողությունը չի դավաճանում, հենց հոկտեմբերի սկզբից։ Այն մշակվում է ամեն տարի տվյալ տարվա ուրեմն շտամերի դեմ եւ այսօր շրջանառվող երկու հիմնական շտամերը H1N1 եւ H3N2 շտամերի ներգրաված են մեր պատվաստանյութի մեջ։ Ուստի եւս մեկ անգամ առիթ օգտագործելով հորդորում եմ, որպիսի մինչև 12 տարեկան երեխաները եւ ռիսկի խմբի քաղաքացիները, քրոնիկ հիվանդները, տարեց մեր քաղաքացիները անպայման դիմեն պոլիկլինիկա պատվաստվելու։ Ինչ վերաբերվում է COVID-ի մասով, ուրեմն պատվաստանյութի գնման գործընթացը ուրեմն մեկնարկել է դեռ ամիսներ առաջ, սակայն ցավոք սրտի մի քանի շրջափուլով մասնակից չի եղել պատվաստանյութի առաջարկ եղել։ Այս վերջին ուրեմն մրցույթի արդյունքով կարծես թե ունենք մասնակից եւ շուտով կկնքվի պայմանագիր եւ կունենանք նաեւ COVID-ի դեմ պատվաստանյութը եւս հասանելի կլինի Հայաստանում։ Կարմրուկի մասով եւս պահպանվում է այսպես տեղային բռնկումների մակարդակով, մենք իրականացնում ենք դրան բնորոշ բոլոր միջոցառումները, որոնք մեր պլանով հաստատված են եւ գործում են։ Ժամանակ առ ժամանակ տեղեկացնում ենք նաեւ հանրությանը եւ պետք է նշեմ, որ ընդհանուր առմամբ տարածաշրջանում թե ՍՇՎ-ների թե կարմրուկի մասով բավական այսպես բարձրացված ֆոնգա, լարված ֆոնգա։ Այո, այո, այո։
Ուրեմն տեսեք մեր կողմից հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի կողմից առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ որոշակի մեթոդաբանություն է մշակվել, համաձայն որի գնահատվում է նաեւ շրջակա միջավայրի ազդեցությունը մարդու առողջության նկատմամբ, այսինքն այդ կարևոր գիտական հատվածը մեթոդաբանության արդեն ավարտվել է եւ մենք այդ մեթոդաբանության համապատասխան ուսումնասիրություններ իրականացնում ենք ընտրանքային եւ գնահատում ենք ինչքանով է շրջակա միջավայրի տվյալ տարածքում ազդեցությունը բարձրացնում մարդու առողջության վրա ռիսկերը։ Բացի դրանից նշեցի, իրականացնում ենք նաեւ այլ ֆակտորների, ինչպես նշեցի, առողջ ապրելակերպի կամ վնասակար սովորությունների նորից ազդեցությունը։ Դրանք եւս այո առողջապահության նախարարության կողմից իրականացվող ուսումնասիրություններ են։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Արմեն Վարդանյան բանալու խնդրեմ բանալու։ Բարձրաց, ես նույնպես երկու հարց ունեմ։ Ձգի նախարար, ես հայտնեմ հարցը Հովմանյանց հետ, որովե պահչի մեծով երկու կենտրոններ, Հայրապետաբանության ազգային կենտրոնի և Նախարարության ազգային կենտրոնի միավորումը նախաձեռնել է մեկ նպատակով մասշտաբանության ազգային կենտրոնի շենքը և քաղաքը դիտաբանական վարչապետի անելու համար։ Հարցուք սա ճիշտ է։ Երկրորդ հարցը, վերջերս դուք հայտարարում պարտվում եք ձեր կողմից մասշտաբանից ազատված անձանց և պետությունը հետագայում ծառայությունները ուծել հարկատիր փոխակցել հարկատիր պարապետի համար։ Մեր տեղեկությունները դրանք տասնյակ միլիոնների հասնող թվերն են։ Ինչ է խոսում, որ ձեր ապօրինի որոշումների համար մենք հարկատիրները ստիպված ենք լինում տասնյակ միլիոնների փոխակցություն վճարել։ Սկսեմ առաջին հարցից, այլվածքաբանության և մաշկաբանության կենտրոնները, չգիտեմ ինչի հիման վրա է ձեր գնահատականը իրար հետ կապ չունեցող և այլն, գտնվում են նույն տարածքում, իրար հետ ֆունկցիոնալ առումով բավական համահունչ են և մեր նպատակն է առողջապահական կազմակերպությունների կառավարման ծախսատարության նվազեցումը և վարչական ծախսերի օպտիմալացումը և արված փոփոխությունների ազդեցությունը նաև կենտրոնի զարգացման մասով ակնհայտ է արդեն իսկ այս տարի։ Կենտրոնի ուրեմն մասով մեզ համար շատ կարևոր երկու այս ճյուղերի զարգացման առումով այս տարի երկու շենքերն էլ կսկսեն արդեն վերանորոգման բավական լայնածավալ աշխատանքներ։ Մենք կրճատման շենքերի, չգիտեմ, վաճարքի որևէ խնդիր չունենք այս կենտրոնի հետ կապված, բայց դա էլ կարծում եմ նորմալ գործընթաց է և ուրեմն պետությունը իր ենթակառուցվածքները պետք է օգտագործի շատ օպտիմալ կերպով և եթե դրանք ուրեմն ոչ այս դեպքին է վերաբերում, այլ որպես ընդհանուր սկզբունք որոշվում է, որ պետք է միանան, առանձնանան, փոփոխվեն, դա նորմալ գործընթաց է և ոչ մի խնդիր այդտեղ չտեսնում։ Կարևորը նպատակը ծառայությունները զարգացնելն է և այդ ուղղությամբ մենք նաև անում ենք ներդումներ։ Ինչպես նշեցի, երկու կենտրոններն էլ այս տարի կսկսեն վերանորոգման աշխատանքները։ Մենք տեսանք, թե ինչ ահռելի աշխատանք կատարեց այլվածքաբանության ազգային կենտրոնը և ես առիթը օգտագործելով եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բուժաշխատողներին այդ ծառայության համար։ Ինչ վերաբերվում է դատական այսպես գործերին, գիտեք, կարծում եմ, որ ժողովրդավարական և օրենքի գերակայություն ունեցող երկրում նորմալ է, որ դատարանների վճիռները կանխորոշված չեն գործադիր մարմնի որոշումներով, այո, մենք էլ դատարանում հանդիսանում ենք կողմ, մի դեպքում պարտվում ենք, մի դեպքում շահում ենք և թե ինչքանով են այդ որոշումները ուրեմն իրավաչաղ և այլն, մենք մեր դիրքորոշում ունենք և բողոքարկում ենք հիմնականում այդ որոշումները, բայց հուսով ենք, որ դատական համակարգի նաև զարգացման, կայացման արդյունքում ավելի այսպես մեր ծանրաբեռնվածությունը դատական գործերով կնվազի և որոշումներն էլ ավելի
մեր ընկալմամբ ճիշտ կլինեն։ Շնորհակալություն։ Դե եթե բողոքարկում ենք, ուրեմն համաձայն չենք այդ որոշումների հետ։ Շնորհակալություն։